դարձյան գարգին 2010-2012 թվականներին հանդիսացել են երկրապակ համավորական միջնության Արարատի տարածքային բաժանմունքի նախագահ, բայց երկրապային 88-ից իսկ որպես կառույց արդեն դրա համար կարող եմ դրանով սկսել խոսքս, ինչպես է ձևավորվել երկրապան և ովքեր են եղել կազմակերպիչ ակտիվը, որով տարվել այդ կառույցի աշխատանքները։ Ուրեմն երկրապա կամոլական միությունը ձևավորվեց դեռևս 90-ական թվականներին։ Հաղաբով հատուկ նշանակից հաջորդի հետապրոցադրան անդատար նախատիս Սերգեյ Մադրոսյան։ Հարավարոժանի Խուդավերջյան, նույն ինքը Տորնիզորի Արոն։ Հայտնի ինչ տեղի ունեցավ, հիմա արդին քննարկում էին ԵԿՄ-ի հետագա ճակատագիրը, տարբեր գնահատականների ունեցումներ կան։ Ինձ հետաքրքրեց ձեր կարծիքը, հայտնի որ վարչան ինչ տեղի ունեցավ, հետո պիտրավիրվի համագումար, համագումարը արդեն որոշի, թե ինչպես պիտի հետագայում, ինչ գործնեցուտի ծավալի ԵԿՄ-ն, այսինքն նորից ունենա նախագահներ, ունենա վարչություն, վարչյան անդամներ, թե կարող է մի քանի օրից կապված նախագահների խորհուրդ լինի, այսինքն համագումարը կորոշի, ինչ համագումարը տեղի ունենալը, ինձ հետաքրքիր է ազատ ամարտիկների, նախկին կամ ներկա երկրապանի անդամների տեսակետն ու կարծիք է սարցի հետ կապված։ Խնդրեմ, ով է սկսում։ Լավ, սկսենք, որպես երի տարիքով մի քիչ ավելի հա մնաց։ Ուրեմն ես մի քիչ ուզում եմ երկու բառ երի ասեմ սկզբի առումով, երկրապան ինչպես ձևավորվեց, 90-ականներին ինչպես ասացի երկրապան ձևավորվեց, Սպայի տանը հավաքվեցինք և խորհուրդ կար ակտիվ, որը կազմ կոմիտե, որը զբաղվեց երկրապա կամարականների միության, որպես հասարակական կազմակերպության ձևավորմանը։ Եվ իհարկե ղեկավարում էր և արդեն դե յուրե նախագահ Վազգեն Սարգսյանն էր, իսկ դե ֆակտո գործնականությունը ծավալում էր Արայիկ Խուդավերդյանը։ Մենք էլ դե ակտիվ էինք, այս ժամանակ այսպեսին ենք խնդրել։ Համազգային շարժումից հետո, երբ որ իշխանության դուրս եկավ ՀՀՇ-ն, արդեն այսքան մարդիկ, ովքեր հեղաշրջում կապակցեցին, երկրապարական միության անդամային ազատամարտիկները բոլոր, բայց կառույցում ակտիվ գործունեություն չէին ծավալում, որովհետև ազատամարտիկներից մի մասը զբաղված էր վարչական գործարարությամբ, երկրի կառավարման ուղակներում էին ակտիվ, և մի տեսակ երկրորդական պլանում էր երկրապա որպես հասարակական կառույց, որովհետև հոգեբանությունը դեռևս չէր ձևավորվել, պատերազմը գնում էր խորությամբ, և ավելի շատ պատերազմին էինք և մեր գործելակերպին կառավարման պետականության ստեղծման շուրջում, քան դե երկրապա որպես կառույց աշխատը կազմակերպելու և աշխատացնելու։ Ուրեմն տարիների ընթացքում ես հիմա ուզում անդրադառնամ արդեն այսօրվա իրավիճակին և ընդհանրապես յուրաքանչյուր կազմակերպության ղեկավար աշխատում է, երբ որ գալիս է այդ կազմակերպությունը ղեկավարելու, աշխատում է ստեղծել իր թիմը, այդ մի կորիզը է, որով կտանի աշխատանքները ամբողջ կազմակերպության։ Եվ այդպիսին էր ձևավորվել վերջին տարիների երկրապան, իսկ իր կառույցով ղեկավարման ստրուկտուրայով, որի մեջ ներգրաված էին, ասենք, տվյալ ղեկավարի ամբողջ հավատարիմ թիմը և դրա հետ միասին գործարարներ, ձեռներեսներ, դոնորներ, ովքեր այդ ղեկավարի իհարկե ռեժիմի ներքո կարողանում էին ֆինանսավորել կառույցը հետագա աշխատանքի։ Եվ ոչ միայն այդպես, այլ նաև այդ կառույցում կային մարդիկ, ովքեր բիզնես ունեին արդեն և կարողանում էին ապահովել իրենց բիզնեսը լինելով նախագահի կողքին, լինելով այդ կառույցի ղեկավարման ստրուկտուրայում։ Ուրեմն
որպես այդպիսի այն ժամանակ կառույցը ղեկավարը եւ այդ կողմիսը, այսինքն ղեկավարը ուղղորդում էր կառույցը իշար իր բոլոր հարցերի լուծման։ Երևի ավելի շատ անձնավորված էր ու ներկայանալիության մասին էր խոսքը վերջի տարիների մասին, այն ասածս ոչ թե ինչ-որ նպատակ ի նպաստ կառույցի զարգացման իմաստն էլ հենց այդպիսին էր, որ պետք է գնար PR-ի ստեղծման, PR-ի համար նրա եւ պետք է գնար իր շահերի համար եւ այդ ամեն ինչը կատարման ճանապարհին կառույցը, որը ձևավորվել էր ջոկատների, ազատամարտիկների հիման վրա, իրենց համար, այսինքն իրենցով, երեն ժամանակ երթվյալ ազատամարտիկը երթվել էր, որ ոչ մի քաղաքականության մեջ պետք է չխառնեն կռվող մարդու։ Իսկ դրանից հետո այդ կառույցի այս վերջի ժամանակը հատվածը ղեկավարը տարավ դեպի քաղաքականություն, տարավ դեպի քուսակցություն, որ բոլորս էլ գիտենք, որ հանրապետական քուսակցության շարժիչ ուժերից մեկն է երկրապան։ Հենց դրանով էլ շահադիտությունը ավելի խորացվեց, երբ որ կառույցի ղեկավարը տարավ դեպի քուսակցականություն։ Հիմա այսօրվա, հիմա տեսնում եմ, ես կարծում եմ, որ ի՞նչ առաջարկում եք, ես դες ասեմ։ Ուրեմն երկրապա կառավարականի միությունը սկզբից հետո Անժելա ջան ուրճացավ հենց այդ քաղաքականության առումով, որ քուր մորքուր նույնիսկ որ ասեմ չես զարմանաք, որովհետև պետ պատվերի տակ բուժումներ կար, պետք էր գալ ազատամարտիկի բյուրականչուր հարազա, որը պետք է գնար պետ պատվերով, այդ պետ պատվերի համար նա պետք է անդամակերպեր երկրապային, որ կարողանար հնարավորություն ստանալու երկու պետ պատվերը գնալ բուժման։ Ուրճացած է երկրապան։ Այսօրվա վիճակով այդ կառույցը պետք է ինքնամաքրվի։ Կառույցը որպես այդպեսին պետք է մնա։ Դա հոգեբանական բան։ Բանալի ես այստեղ նշել եմ մի քանի բան, որ կարողանայի հասկանալ, չմոռանալ մտքերս, որը որ պետք է ասեմ։ Երկրորդ համաշխարհայինից հետո պատերազմի մասնակիցների կառույցը ուրիշ հոգեբանությամբ ստեղծված կառույց էր։ Դա ընդհանուր մի համաշխարհային պատերազմ էր, դա ազգայնացված չէր, դա մեր ազգի շահերից չէր։ Երկրապա կառույցը ազգային խորությամբ եւ իր գոյության պայքարի տղաներով է համախմբված եւ այդ գոյության պայքարը դեռևս շարունակվում է եւ այդ հոգեբանության երկրապա կառույցը, որ ասում են դուրս արվի, մարդիկ են ասում, որոնք այս 2020 տարիների ընթացքում երկրապա կարող է մնացել ֆիկտիվ անդամ, բայց չեն զբաղվել երկրապաով, չեն զբաղվել երկրապաով կարող է հենց կառույցի ղեկավարության պատճառով, որոնք ակտիվ չեն եղել, բայց այդ կառույցի ամբողջ այս գործունեությունը իր հոգեբանության առումով չէի կարա չասեի, որ եղել է ազգային սերնդի դաստիարակությամբ, չի մոռացվել զոհվածը, ուխտագնացությունը գնացվել է, հիշվել են բոլորը, միավորությունը հետ եղել է, բայց ինչ որ բան էր, այդ միավորումը կարող է բերել ինչ որ շահերի բանով, բայց իր արելի կարել է որպես ազգային։ Մենք օրինակ նույնիսկ մինչև զորակոչի ճանապարհում էինք, երբ որպես Արաքինի նախագահ միշտ զորակոչի ժամանակ եղել են զորահավաքին մասնակցել են, եղել են շրջանի զինկոմիսարիատում, ճանապարհել են, խոսք եմ ասել, ասել են, որ մենք առիթնինի գգանք ձեր կուրսկը կպաշտպանենք տարիների ընթացքում, ոնց որ դա եկավ առիթի 2016-ին, երբ որ մենք գնացինք եւ պաշտպանեցինք իրոք իրենց կուրսկը։ Դա այդ կառույցը իր աշխատանքը կատարել է, այդ կառույցը պետք է միայն վերակազմավորվի, ինքնամաքրվի եւ ասենք գործունեությունը շարունակի, որովհետեւ եւ ներառա համալրվի, այսինքն մեռնող կառույց չի կարող լինել, որտեղ նա կարող է համալրվել բանակից զորացրածներով, որոնք էլի այսօր այդ տարիներին, այսօրվա մեր երիտասարդը, որը ազգանվել գործ է կատարում, պաշտպանում է դիրքերում իր ազգի գոյությունը, այն նա վաղը զորացրվելով կարող է ինքնական անդամագրվել երկրապահին, հավալել երկրապահ եւ զբաղվել նորից նույն գաղափարով, նորից զոհվածին հիշելով, նորից ազատամարտիկի սոց խնդիրներին նրա բադին կանգնելով եւ նորից մատաղ սերնդին դաստիարակելով ազգային հոգեբանության։ Եվ այսօր եթե մենք արդեն որպես ազատամարտիկներ արդեն համարյա ծերանում ենք, ծերացած ենք, եւ դրա համար մենք պետք է մեր ասելիքը տանք
տարբերի տալիքը տանկ զերուններին եւ անպայման որ մտածում ենք որ պիտի մնա երկրաբանը այո պիտի մնա երկրաբանը վերափոխված վերակազմավորված եւ նույն գաղափարախոսությամբ նույն սկզբունքով որ վարվելա դաստիարակ ոչ որ նշեցի բոլոր առումներով երկրաբանը համանում է այո ես բոլորը համապայման մասնակցելու ենք համագումարին համապայման մեր ակտիվով դա հիմա դա ասեմ Անժելա ջան համենայն դեպս մենք փոքր երկին ենք մեր ամեն ինչը բաց տարածքի վրա է բոլորս տեղյակ ենք մեկը մյուսից դուք պատկերացնու եք որ բոլոր ազատամարտիկները մեկը մյուսից տեղյակ են գիտեք թե ով ո՞նց է ապրել ո՞նց է շնչել ո՞նց է արել ինչ է արել ինչ ներդրում ունի թե պատերազմ թե ստացվում կառույցներին մենք բոլորս տեղյակ ենք եւ այսօր մարտիկ են եկել հավաքվել ակտիվ են ձևավորել որոնք երկրապահից ընդհանրապես տեղյակ չեն իրենք իրենց կառույցները ունեն հասարակական կազմակերպության Եվ ուզում են ինչ որ կոորդինացնել, ուզում են ակտիվ գործունեությամբ ներգրավել, բայց մարդիկ, որոնք եղել են այդ տարիների երկրապահի ղեկավարներ, բարձրացված բաներ ունեն իրենց մեջ։ Ես այդ մասն եմ խոսում։